Կառավարությունը վերջերս հաստատեց Հայաստանի ժողովրդական իրավիճակի բարելավման մինչև 2040 թվականի ռազմավարությունը։ Փաստաթուղթի հիմքին մարդն է եւ անոր բարեկեցության ապահովումը 4 հիմնական ուղղությամբ, ինչպես նել որ երեխա ունեցող ընտանիքը ապրի ավելի լավ, կանխել վաղաժամ մահերը, մարդոց մղել աշխուժ ձերության, այսինքն խրախուսել, որ թոշակի անցնելեն հետո իալ աշխատելու ցանկությունը լա։ ՄԱԳ-ի բնակչության հիմնադրամի Հայաստանի Կրասենյակի ղեկավարին Գարձիկով կառավարության ռազմավարության մեջ անգարելի ոչինչ կա եւ Պաստաթուղթը գյանքի գոչելը իրականության մեջ բոլորիս կորցն է։ Իսկ թե որքան գումար անհրաժեշտ է այս արդյունքներուն հասնելու համար, մասնակիցներուն քննադատականով ներցնելով 6.2 միլիարդ դոլար գագնգալվի ստանալ 43.6 միլիարդ։ Հաշվի առնելով, որ կառավարությունը արդեն սկսած է այս ռազմավարությունեն փոխող ծրագիրներ իրականացնել, հեղինակները կգարձեն, որ ռազմավարության իրականացման համար բանջվող դարեգան գումարներու գդրուկ եւ անհաղթահարելի աճ չի նախադեсվիր։ Ադրբեջանի մայրաքաղաք Բաքվի մեջ սկիզբարավ ՄԱԳ-ի 29-րդ կլիմայական համաժողովը այս տարվան հանդիպումը նվիրված է աղտոտվածությունը նվազեցնելու եւ ավելի թաժան եղանակային պայմաններուն հարմարելու համար անհրաժեշտ միջոցները գուտակելու ճանկերում։ Աշխարհի շարք մի երկիրներու ղեկավարներ Եվրամիության անդամ Ուրսուլա ֆոն դեր Լեյեն, Ամերիկայի նախագահ Ջո Բայդեն, Գերմանիայի վարչապետ Օլաֆ Շոլց, Չինաստանի նախագահ Սի Ցինպին հայտարարած են, որ չեն մասնակցի քաղաքնաժողովին։ Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն եւս հայտարարած էր, որ չի մասնակցի Բաքվի համաժողովին, Ադրբեջանը մեղադրելով 2023 թվականի սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանի մեջ հայերու էթնիկ զդումներու մեջ։ Հայաստանի արտաքին գործոստ նախարարութենեն հաղորդած էին, որ պաշտոնական Երևանը ստացած է Բաքվի մեջ այս միջոցառման մասնակցելու հրավեր։ Իր հերթին արտաքին գործոստ փոխնախարար Բարույր Հովանեսյանը հաղորդած էր, որ հրավերը եկած է արտաքին գործոստ նախարար Արարատ Միրզոյանի անունով։ Թե Արարատ Միրզոյանը, թե արտաքին գործոստ փոխնախարարները, ինչպես նաև վարչապետի աշխատագազմի ղեկավար եւ խորհրդարանական իշխող ուժի ներկայացուցիչները բազմիցս հայտարարեցին, որ քննարկումներ կընթանան համաժողովին Հայաստանի մասնակցության վերաբերյալ։ Նոյեմբեր 11-ին Բաքվի մեջ սկսող COP29-ին զուգահեռ Թիֆլիսի մեջ մեծ փողոքի ցույցեր կգազմագերպին ադրբեջանական բռնադիրության դեմ։ Փողոքը գարաճնորդ է Թիֆլիսի մեջ գտնվող շվեցի Գրետա Թունբերգ, որում միացած են վտարանդի ադրբեջանցի հետաքննվող լրակրողներ, Ալիևի վարչագահքին պատճառով Բաքվեն հերացած և Թիֆլիսի մեջ հաստատված քաղաքական գործիչներ։ Ցույցի գազմագերպիչները ռադիոլուրին ասած են, նպատակը տարածաշրջանի մեջ Ալիևի գոհմեն տարածվող բռնադիրության դեմ պայքարն է։ Թիֆլիսյան երթանրահավաքը որող Գրետա Թունբերգ այս շաբաթ կպատրաստվի ժամանել Հայաստան, ան ռադիոլուրին հետ բացարի հարցազրույցի մեջ ասած է, որ գտադաբարդե Բաքվի մեջ COP29-ի գայացումը, բոյկոտնելով ՄԱԳ-ի կլիմայի համաժողովը Բաքվի մեջ, որը իրականացուց էթնիկ հայերու զդում, ան կբաղանչի ադրբեջանեն ազատ արձակել հայ քերիները։ Գերմանիո կանցլեր Օլաֆ Շոլց հաստատած է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հերախոսազրույց ունենալու իր մտադրությունը, սակայն հայտարարած է, որ մտածիր չէ ընել առանց գործընկերներուն հետ համաձայնեցնելու։ Հարցին, եթե կարող է տեղի ունենալ այդ հերախոսազրույցը, Շոլց պատասխանած է հարաճիգային։ Ցեզի հետ Անի Զեյթունցյան։